Արտգործ նախարար Զոհրաբ Նացականյանի առաջին օտարերկրյա աշխատանքային այցը Ռուսաստանի Դաշնությունում է։ Հաշվի առնելով ՄԳԻՄՈ-ի շրջանավարտ Զոհրաբ Նացականյանի ջերմ զգացողությունը, որ ունի Մոսկվայի հանդեպ, կարելի էր եզրակացնել, որ հանդիպումը փոխշահավետ եւ կառուցողական արդյունք էր արձանագրելու։ Մասնավորապես անդրադարձ է եղել առևտրատնտեսական կապերի առավելաշխուժացման, կրթամշակութային բնագավառում, համատեղ ծրագրերի իրականացման, ռազմատեխնիկական գործակցության հարցերին առանձնահատուկ ընդգծվել է ԵԱՏՄ եւ ՀԱՊԿ ձևաչափերում սերտ գործակցության կարեւորությունը։ Հանգամանալից անդրադարձ Ղարաբաղյան հիմնախնդրի խաղաղ կարգավորման գործընթացին եւ դրա շուրջ զարգացումներին։ Մոսկվան կշարունակի նպաստել Լեռնային Ղարաբաղի համար փոխադարձ ընդունելի լուծումների որոնմանը։ Ռուսաստանի դիրքորոշումը մնացել է անփոփոխ։ ԵԱՀԿ Մինսկի խմբի միջոցով հակամարտության լուծման դիրքորոշումը անփոփոխ է։ Մենք համոզված ենք, որ դա լավագույն ձևաչափն է, եթե կողմերը որոշակի փուլում համաձայնության գան, որ Լեռնային Ղարաբաղը կրկին պետք է ներկա լինի բանակցություններում, ապա դա կլինի նրանց որոշումը։ Մենք կհարգենք այդ որոշումը։ Հայաստանի արտգործնախարարության ղեկավարը կարևոր է համարել Ռուսաստանի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ մյուս երկրների համատեղ ջանքերը ուղված Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորմանը, գործընթացի հաջողության համար ընդգծելով խաղաղությանը միտված մթնոլորտի առկայության անհրաժեշտությունը։ Մենք բարձր ենք գնահատում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ Ռուսաստանի ներդրումը ուղված խնդրի բացառապես խաղաղ կարգավորմանը։ Պատրաստ ենք շարունակել համատեղ ջանքերը ուղված բանակցային գործընթացի առաջընթացին։ Այս փուլում մենք աշխատում ենք բանակցային գործընթացի շարունակականության վրա։ Մեզ համար հենման կետերն անփոփոխ են մնում։ Դրանք են Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կարգավիճակն ու անվտանգությունը, բանակցություններն ուղված են հենց այս հարցերի լուծմանը։ Հայ-ռուսական փոխհարաբերություններն իսկապես բավականին ամուր հիմք ունեն երկու ժողովուրդների միջև փոխադարձ կապերը մշտապես բարեկամության, փոխըմբռնման, անկեղծ հարգանքի, փոխադարձ աջակցության օրինակ են եղել։ Ռուսաստանի Դաշնության եւ Հայաստանի միջև առկա է բարձր մակարդակի դինամիկ քաղաքական երկխոսություն։ Մենք փաստում ենք ռուս-հայկական քաղաքական երկխոսության դինամիկ բնույթը, այդ թվում բարձր եւ ամենաբարձր մակարդակներում։ Մենք մտադիր ենք հետագայում էլ շարունակել այդ գործակցությունը։ Տնտեսական եւ ռազմատեխնիկական գործակցության միջկառավարական հանձնաժողովների ակտիվ աշխատանքը կնպաստի գործակցության հետագա ամրապնդմանը։ Արտգործնախարարների համատեղ ասուլիսն առանց հետաքրքիր միջադեպի չի անցել։ Հայ-ռուսական հարաբերության մասին հարցին պատասխանելուց առաջ Լավրովը ծիծաղել է, նշելով, որ լրագրողը ստիպում է կրկնել հայտարարությունները։ Չնայած դրան, լրագրողը շնորհակալություն է հայտնել ռուս նախարարին ժպտալու համար։ Լավրովը զարմացած հակադարձել է. «Ես հազվադեպ եմ ժպտում», ինչին միջամտել է հայ նախարարը, նկատելով, որ ժպտալու եւ դրանում մյուսներին ներգրավելու Լավրովի կարողությունը լեգենդար է եւ շատ հայտնի Նյու Յորքում։ Շնորհակալություն հայտնելով ջերմընդունելության եւ կառուցողական երկխոսության համար, Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը հայտարարել է. «Ձեզ սպասում են Երևանում»։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։